Ինչու պետք է գրեմ քարտիս եռանիշ թիվը, ինչ իրավունքով եք պահանջում գաղտնի տվյալներ։ Հաճախ եք մեզ տալիս այս հարցը, և մենք հասկանում ենք ձեր մտահոգությունը։ Բայց եկեք մի պահ պատկերացնենք սուպերմարկետը։ Երբ դուք խանութում քարտը հպում եք սարքին, պոստ տերմինալին, դուք վստահում եք, չէ՞, բանկին։ Օնլայն վճարումը ճիշտ նույն պրոցեսն է, պարզապես էկրանի վրա։ Ուշադիր նայեք էկրանին։ Երբ highendlearning.com կայքում սեղմում եք «Վճարել հիմա» կոճակին, էջը փոխվում է, դուք ավտոմատ դուրս եք գալիս մեր կայքից և հայտնվում եք ipay.arka.am կայքում։ Սա Արքան է, Հայաստանի ազգային վճարային համակարգը։ Այսինքն՝ դուք ձեր տվյալները լրացնում եք ոչ թե մեզ մոտ, այլ անմիջապես բանկում։ Ճիշտ այնպես, ինչպես խանութի տերմինալի դեպքում մենք չենք տեսնում ու ֆիզիկապես չենք կարող տեսնել ձեր քարտի տվյալները։ Ավելին, օնլայն վճարման դեպքում բանկը ձեր հեռախոսահամարին կոդ է ուղարկում, որը հաստատելուց հետո միայն ձեր վճարումը իրականացվում է։ Իսկ եթե դեռ կասկածում եք, պարզապես զանգահարեք բանկ և հարցրեք, արդյոք Արքա համակարգով վճարելը անվտանգ է։ Մի թողեք, որ անտեղի վախերը խանգարեն ձեր զարգացմանը։ Բաց մի թողեք High End Learning-ի արհեստական բանականության դասընթացները։